որ հաստատում է այս դահլիճում։ Այն պատասխանատվությամբ, որով իրականացում է ժողովրդի տված մանդատը, եւ այն վստահությամբ, որ ձևավորվում է պետության ու քաղաքացիության միջև։ Թող 9-րդ գումարման ազգային ժողովը հիշվի որպես խորհրդարան, որտեղ քաղաքական մրցակցությունը երբեք չի գերազանցել պետական պատասխանատվությանը, որտեղ գաղափարական տարբերությունները չեն խոչընդել համապետական ազդեցության հարցերում համախմբմանը եւ յուրաքանչյուր որոշման հիմքում եղել է Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների շահը։ Մաղթում եմ ձեզ իմաստուն, արդյունավետ եւ պատասխանատու աշխատանք, ի բարօրություն Հայաստանի Հանրապետության եւ մեր ժողովրդի։ Շնորհակալություն։ Ժողովուրդ, այսպես չի կարելի, թողեք հերթականությամբ, մենք կասենք, եթե վարման կարգով հարց կլինի, կասեք, խնդրում եմ լռեք, հարգելի գործընկերներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի մի խանգարեք, 33-րդ հոդվածի երրորդ մասի համաձայն ողջունի ելույթից հետո պատգամավորները երդվում են։ Երդման տեքստը ձեզ բաժանված է։ Այժմ ես կընթերցեմ տեքստը։ Ժողովուրդ, ես զգուշացնում եմ, մի րոպե, կանոնակարգ օրենքի համաձայն, եթե կխանգարեն, մենք ձեզ կզգուշացնենք, երկրորդ անգամ արդեն ուրիշ երևույթներ կլինի։ Խնդրում եմ, մի րոպե լսեք։ Դուք եկել եք խանգարելու համար, այսպես չի կարելի։ Լռություն եմ խնդրում պահպանել, լռություն։ Այժմ կընթերցեմ տեքստը, որից հետո բոլորս միասին կերտվենք։ Հանուն Հայաստանի Հանրապետության հարատևության, անկախության, ինքնիշխանության եւ հզորացման երդվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի ներկայացուցիչի պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության պետականության ամրապնդմանը եւ շահերի պաշտպանությանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության ու բարեկեցության, մարդու իրավունքների եւ ազատությունների պաշտպանության համար, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Երդվում եմ։ Հարգելի պատգամավորներ, խնդրում եմ ստորագրեք ձեզ բաժանված երդման տեքստի տակ ձեր համադիմաց, քարտուղարության աշխատակիցները կմոտենան եւ կվերցնեն ստորագրված երդման տեքստը։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության նախագահին, ազգային ժողովի 9-րդ գումարման առաջին նստաշրջանին եւ պատգամավորների երդման արարողությանը ներկա գտնվելու համար։ Շնորհակալություն մեծարգո պարոն նախագահ։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 5-րդ կետի համաձայն հիմք ընդունելով ազգային ժողով ընտրվելու մասին կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրությունը հայտարարում եմ։ Ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր թիվը 105-ն է։
Ընտրությունների արդյունքում խորհրդարան են անցել 3 քաղաքական ուժեր՝ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը, Հայաստան կուսակցությունների դաշինքը։ Հարգելի պատգամավորներ, կանոնակարգ 7-րդ հոդվածի համաձայն խմբակցությունները ստեղծվում են Օրենսդիր ազգային ժողովի առաջին նստաշրջանի բացման օրը ազգային ժողովի մանդատների բաշխման մասնակցած կուսակցությունների դաշինքի թվին և անվանումներին համապատասխան։ Այսպիսով, 9-րդ գումարման ազգային ժողովում գործելու է 3 խմբակցություն։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 7-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն ազգային ժողովի ընտրության արդյունքով մանդատների ընդհանուր թվի ոչ պակաս քան 54% ստացած կուսակցությունների դաշինքի կամ քաղաքական կոալիցիայի անդամ կուսակցությունների դաշինքների ստեղծած խմբակցությունները համարվում են կառավարող, իսկ մյուս խմբակցությունները ընդդիմադիր։ Այժմ ներկայացնում եմ պատգամավորներին կարդալով կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի անվանումը և յուրաքանչյուր պատգամավորի անուն ազգանունը, խնդրում եմ անունը կարդալուց հետո պատգամավորը կանգնի և ներկայանա ազգային ժողովին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրական ցուցակի 2-րդ մասից Բաքոյան Ռուստամ Զուրբայի, Սանդիկով Ալեքսեյ Իվանի, Հասանով Կնյազ Համիդի ձեր խոնարհ ծառան, ընտրական ցուցակի առաջին մասից Ռուբինյան Ռուբեն Կարապետի, Ալեքսանյան Վահագն Հովիկի, Ղազարյան Ալխաս Աղաբեկի, Հարությունյան Արայիկ Էդուարդի, Կոնջորյան Հայկ Արսենի, Ջուրհակյան Արուսյակ Թովմասի, Հակոբյան Հասմիկ Արմենի, Խաչատրյան Արմեն Էդմոնդի, Մանավազյան Արուսյակ Լևոնի, Հովանեսյան Արթուր Ղարիբի,